Ճնշումս բարձրանում է, գնում եմ բժշկի։ Ինչի՞ց ա, բժիշկ ջան։ Դե, չգիտենք, տարիքային ա։ Իսկ ի՞նչ պետք ա անենք։ Ճնշման դեղ պետք ա խմես։ Շատ լավ։ Իսկ էդ դեղը հակացուցումներ ունի՞։ Այո, էդ դեղը շատ վնաս ա քո սրտին։ Բժիշկ ջան, բա որ սիրտս վատանա, ի՞նչ պետք ա անեմ։ Սրտի դեղ կտանք, որը վատ ա պոչկաներին։ Բժիշկ ջան, իսկ կբուժվի՞ սիրտս։ Չի բուժվի, բայց որ դեղերը խմես, երկար կապրես։ Ստաբիլ ամենօրյա վարժություններ ողնաշարի համար։ Քո գլուխը լավ սնուցվում է ու քո ճնշումը չի բարձրանում, եթե դա ողնաշարի պատճառով է։ Մի անգամ գնացի ասեղնաբուժի մոտ, լավ էլ մասնագետ էր։ Իրա պրոցեդուրան արեց, փողերը վերցրեց ձեռիցս։ Ասեցի, էլ չի լինի, բժիշկ ջան։ Դե, ասեց, քո կյանքի որակից ա կախված, եթե պատճառը չես վերացրել, էլի լինելու ա։ Ասի, բժիշկ ջան, բա ինչի՞ չէիր ասում, պատճառը վերացնեի։ Հետևանքն են վերացնում բժիշկները, պատճառը դուք պետք ա վերացնեք։